Դուք դիտում եք Civilnet-ը եւ այսօրվա գլխավոր նորությունները։ Թուրքիան կպատասխանի, եթե ֆրանսիական սենատը հաստատի հայոց ցեղասպանության ժխտումը իրականացնող օրինագիծը։ Ես կցանկանայի եւս մեկ անգամ վստահեցնել, որ մենք կդիմենք դիվանագիտական բոլոր միջոցներին, որպեսզի դիմակայենք այդպիսի անարդար, կողմնակալ, պոպուլիստական եւ անօրինական գործողություններին, ասել է Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Ղազախստանի նախագահ Նուրսուլթան Նազարբաևը 20-օրյա արտակարգ իրավիճակի ռեժիմ է հայտարարել Ժանաոյեզում, որտեղ անկախության օրը տեղի ունեցան անկարգություններ։ Աշխատանքից ազատված նավթահանները այրել են յուրտաները, վարչական շենքերը եւ խանութները, մահացածների թիվը հասել է 15-ի։ Իշխանությունները հաղորդում են, որ այժմ իրավիճակը կայունացել է։ Իրանի նախագահ Մահմուդ Ահմադինեժադը Հայաստան կժամանի մինչև այս ամսվա վերջ։ Նախագահի աշխատակազմի ղեկավար Մուհամմեդ Ռեզա Ֆորքանին ասել է, որ Իրանի նախագահի այցը նախաձեռնել է Հայաստանի նախագահը, կողմերը նպատակ ունեն քննարկելու երկուստեք հարաբերությունների հեռանկարները եւ տարածաշրջանային զարգացումները։ Սրտի կաթվածից 69 տարեկան հասակում մահացել է Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Իրը։ Հյուսիսային Կորեայի ղեկավարը իշխանությունը ստացել է 1944 թվականին հոր մահից հետո։ Ամենայն հավանականությամբ Կիմ Չեն Իրի իշխանությունը կփոխանցվի որդուն։ Օրվա մնացած կարևոր իրադարձություններին ծանոթացեք Civilnet.tv կայքում։